Տիկին Ջուլհակյան, օրինակ, ես ձեզ չեմ դիմում տիկին Պողոսյան, որովհետև դուք տիկին Ջուլհակյան եք ձեր անձնագրով եւ առհասարակ տարակուսելի կլինի պետաիրավական հանձնաժողովի նախագահի թեկնածուն չհարգի փաստաթուղթը, անձնագիրը, որով որ Գարեգին երկրորդ է գրված, այսինքն հենվելով փաստաթղթի վրա նաև այդպես է։ Սա քաղաքական ճաշակ չէ, սա փաստաթղթի արձանագրում է եւ դրա մասին բարձրաձայնում, եւ նաև մյուս կողմից բոլոր այլ քաղաքացիների, հայ առաքելական եկեղեցու հետևորդների կրոնական զգացումների ոտնահարում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ տիկին Հովսեփյան ձեր արձագանքի համար։ Ես պետք է ասեմ, դա երկար քննարկման առարկա է, թե կրոնական զգացմունքները մարդկանց ինչպես են ոտնահարվում։ Այսինքն մարդը ինչ զգացողություն է ունենում, երբ օրինակ սրբազանը, որ ենթադրվում է, որ պետք է լիներ իսկապես սրբազան եւ ակնածանքի արժանի լիներ, պարզվում է, որ այդքան էլ ակնածանք չի ներշնչում։ Բայց մի նախադասությամբ ձեզ փորձեմ արձագանքել, առանց մանրամասնելու եւ առանց կոնկրետ ձեր գործընկերների կրոնական զգացմունքները վիրավորելու, հա։ Մարգարետ Թետչերը ասում էր, եթե դու ստիպված ես ապացուցել, որ դու լեդի ես, ուրեմն դու լեդի չես։ Հիմա իմ մեղավորությունը չէ, որ այն անձը, որին դուք կոչում եք կաթողիկոս, ստիպված է ապացուցել, որ ինքը կաթողիկոս է։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։